Գևորի կոչված ոչխարի վաստակ, որ նստել ես Facebook-ի առաջը, էկրանի առաջը, ավել պակաս դուս ես տալի, թե ժողովուրդը կուրորեն, հենց լսում եմ գլխիս կապախ կթռնում այդ կովի ծնունդ, ժողովուրդը կուրորեն Նիկոլինը հավատում, արա ոչ մեկին չենք հավատում, բայց ամենայն դեպս դու Նիկոլ չես դառնա, այդ մեկ երբեք մեջը չուռես, որ ասում ենք ոչ մեկին չենք հավատում, երկրորդն էլ ոչխարի սերունդ, ժողովուրդը ձեր բաժան այն վիճակին հասցրեցիք ժողովուրդին, առաջուց սկսեմ դրանից, որ ժողովուրդը անճարությունից դրթված, ձեր նման նախկին ոչխարի սերուններին 10-ից 15 հազար դրամ ու սաղ կուսակցություններից փող վերցնելով սաղ թեգնածուներից ձեր նման լրփի վաստակներին ընտրեց, ոչխարի գլխից սարքեց նորմալ երկրի պարագլուխ, բայց դուք միևնույնն է մնացիք նույն ոչխարի գլուխը, ոչ մի բան չփոխվեց, այլ լրփի սերունն էր, հիմա կայն էլ ասում ես Նիկոլին կուրորեն հավատում են, սոս ցանցերում բոլորը fake են, ուրեմն fake-ը դուք եք, մենակ սոս ցանցերում ձեր իսկ կողքի կանգնածները կարան գումար առաջարկեն, տարբեր ֆունկցիաների համար, մեկ էլ ձեր կողքի կանգնած ոչխարները կարան իմ նման մարդու գլուխը կտրած մարմնից առանցին նկարեն ուղարկեն, 3000 դոլար էլ անվանակարգ դնեն տակը, ինչ-որ բացիկ, քո սրա հիման դիմաց բիրանդ փակա, թե չէ մեր ուժերով կփակենք, բռնեն խփեն մարդկան ստամոքսին, ժողովուրդը կույր չի, կարող է եւ ժողովուրդը Նիկոլի հաշվով է սխալված լինի, բայց դուք երբեք մի ասեք ժողովուրդը կույր, մեր ժողովուրդը, դուք ժողովուրդ չունեք, ապուշ, դուք ժողովրդից ձերբերած դարերով ապրելու ապրուստ ունեք մենակ, ես այն ժողովուրդն ա, որ դու ասում ես մեր ժողովուրդը, որ կուրորեն հավատաց ձեզ, կուրորեն հավատաց ձեզ ու դուք միակ բանը, որ արեցիք, մեր անմեղ երեխեքին տվեցիք կրակի բերանը, այդ կեղտի կճուշներ, մարդ, որ ձեզ լսում ա, ներվային համակարգը խանգարվում, հասել են զոդ, տո զոդն էլ մեռնի քո ջանի վրեն, ամեն ինչն էլ հետը նրանք զոդ չեն ասել, սաղ ֆեյք բաներ ա, ձեր սարկասներն ա, սաղ, սահման գոյություն ունի, իմացաք, ուր էլ հասած ընեն, թեկուս հասած ընեն, Սևանու չգիտեմ, աշտարագու օշական, միևնույնն է, էդի ձեր 30 տարվա վաճառքի արդյունքն է, այսօրվա ձեր վիլաները, որ վայելում եք, թե Հայաստանում, թե տարբեր երկրներում, էդի սաղ դրա արդյունքն է, այ լրփի ճտեր, սոսկ են ասե, կարողա ձեր տուն էլ հասնեն, ուր ուզեն կհասնեն, ուր ուզեն, որովհետև 35 տարի, 26 տարի առաջ մարդիկ է հողերի մար վճարել են, թուրք են, թե ինչ են նաղդի վճարել են ձեր նման թուրքի խառնուրդին, այդ հողերի համար նրանք ձեր նման ղախպի տղերքին փող են տվել, բայց դուք այդ փողի դիմաց ձեր համար շքեղություններ եք ստեղծել, ձեր այդ շքեղության տեղն էլ մենք մեր ախպերներին տվեցինք, ընես չէ, որ դուք մենակ փողն եք տվել, 20 տարի պահելա մենը մեծացրել, որ թոր գրգեր, չեր պահե մեծացրել, որ այդար երաբլուր թումբը գրգեր ձեր նման տականքների պատճառով, դուք եք ամեն ինչի մար մեղավոր, հերիք եղավ, բոլեղավ, եկան հասանստե, եկան սաղ ձեր արածնա, ուր ուզեն կհասնեն, դուք եք տենց սարքե, ստրկատիրական երգիր եք սարքե, ծախել եք ու լապե, որ չեք ծախե, չեք լապե ձեր սոված անզենք, ռազմական տեխնիկայից թուլ, անուշ բանակը, անուշ երկիրը, ոնց այդքան հարստություն ունեցա, որ դուք տարբեր երկներում եսի մինչեր ունենակ, սաղ դուք եք արե, դուք, դուք ֆեյք մեռնում եք արա, 17 կուսակցության ձեր կնանիքը ֆեյք են մեռնում, որտե ես տեսե, Հայաստանի առաջին տիկինը մեռնի, վերջին անգամ հրաժեշտի, ինչ-որ մի հատ հատված ցույց չտան, դանդաղ մեռնում եք, ուրիշ երկրներում շենանալով ստեղել, նուրերա պտտվում, թե դուք մեռել եք, դուք եք ես ամեն ինչի համար մեղավոր, կովի ծնուններ, ձեզ արժի առավոտից իրիկուն մտնել թքել ձեր երեսին, անվողնաշար ողորմելի, բա կողքի պորնիգը, լավ նուժելի, դա ոչ մեկի տակի կնիգը չի, որ հանեն եսի մուր շպրտեն, սաղալիքներով մերդ լացացրեցին, տիկին Զորաբյանը, տատը տելա տիկին, որդե ցիցատենը վրեն տիտիկանը, մելավ տիկին, կարա էթա Զորաբյանը ֆերմայում աշխատի, Կովերին գագոն կտանի դաշտը, Գևորիկը խփի բհիրները, սենց Զորաբյանն է քամագով կհանի, դուք մենակ այդպես բաների եք ընդունակ, մարդ մտնի ձեզի մի լավ լավոթի դուս գա լրպի սերուններ, գոնե մի խոսացեք, մի ամիսա երեխեքը կոտորվում է սարի նման բոզի ծնուն, փրփուրը բերանովս այդ մարդեն, նոր ես հիշել, որ ամոթա կանի ձենս կտրեմ այդ կլուշնի Գևորիկ,
Ղախպի մնացորդ, նոր տեսար որ պատերազմա, նոր տեսար որ 18 տարեկան լսի կտոր երեխեքը մեռնում են, նոր տեսար որ լսի նման տղերքը գերի են, մերերն էլ տանը մխկտում են, այնինչ դուք ձեր եկամուտներն եք թաքցնում ու ուզում եք կրկնապատկեք, արյան գնով ինչ որ մեկի, ինչ որ մեկի արյան գնով չկներեք տղեր ջան, մի հսկայական բանակի, մի ամբողջ աշխարհի արյան գնով դուք լաթորի կրիտվող ղախպի տղերք եք, ձեզ թե ամեն օր այս էս թքեն մրեն, ամենավերջի բառը, որ իմանաք որը որից հետո ասենց ապ, էս սքաշաղաղ վիճակում, կարողա դու իմ լայֆերն ես նայել, իմ բառերն ես գողացել, նոր ես նկատել, որ սքաշաղաղ վիճակ, այ կովի ծնունդ, նստել ես այդ ամբիոնը, քո սիրած բանն էլ մցրել մինչև վերջ բերանդ ու շան նման դուս ես տալի, դուք եք մենակ ֆեյք, դուք կարակ մարկանց գրեք, վախացնեք, ՀՀԿ ու ԲՀԿ-ով սպառնակ, բայց թքած ձեր նմանների վրեն, թքած, կովի ծնունդ, մի ամիսա սարի նման տղերքը, նայում են սկոտորվում են արա, ինչ մի լավ հալ են եղել, ցույց տվեք այդ Ռոբերտա Սերժական կլանիցդ մեկի լակոտը, որ գնաց սահման, ցույց տվեք, որ մեկը տարակ մեր օրին, դե ցույց տվեք, կեղտի կճուշներ եք դուք, կեղտեր, տղամարդու պոռնիկ ամենավերին աստիճանի բանն այդի, կողքի լրբերը մարմնով են պոռնիկ դու հոգով, ղախպի ծնունդ, երկու ամիսը լրացել երեխեքը կոտորվում են նոր սենցամ, Նիկոլ ջան, էս սթի վախտ արա այդ Նիկոլը, ձեր տանը, որ միշտ իրար այդ արայով են խոսացել, որովհետև ապօրինի պայմաններում առաջացած եք, երկու կապեք իմար որդ որդե հասնեք հնելեք, պայթում եմ, որ իմ նկարների տակը գրեմ եք հանգստացի ձեր մի հանը, ոչ մեկդ մի գրեք, պետ չի ինձի, հանգստացի, պտի տենաս սրանք ինչ եմ վնգստում, որ կարենաս հանգստանաս, ղախպի ծնունդը մի ամիսա պատերազմ երեխեքը կոտորում են, նոր հելելա Նիկոլինա, մատնացությանը թե ձեններդ կտրեք, ի տարբերություն ձեզ ձեր կողքը, որ այդքան մարկանյացներ, ոչ թե ինչ-որ ֆինանսական խնդիրները շտկող ոչխարներ 5000 դրամով, դուք Նիկոլի տարտեղը եթե նեք մարդ կուտեիք, պարզա, նոր տեսար ինչ ա տիրում Հայաստանում, նոր տեսան, որ դադար գերաբլուրը դարելա կարմիր կակաշ մեր անմեղ աղպեների արյան գնով, հա, նոր տեսան, որ լծվելա, մարզերն ու գյուղերն ու չգիտեմ ես իմ որդի արենք էլ չաշված, կոնե մի խոսացեք, սաղտեն լրեք, ստեն Նիկոլ պաշպանող չկա, են որ դուք ոչխարի սերունդ եք, այդի հերիքա, այդղա, մի հատ միլիցա էր զանգե, մի հատ միլիցա, տղա ջան ասմա, ես թոշակի եմ գնացել, Ռուստամ ջան, մտածելու ոչ մի բան չունեմ, բայց ես ասմա, որ Գագիկ Ծառուկյանի տանն էի աշխատում, ես եմ տեսե, թե ոնց են, բեսետքի մեջ շռմ Գևորիկի վրա, հենց Դոդի Գագոն, այդքան էշի վաստակ ես, վրեջ շռելով միլիոններ ես հետ գցե, հմի էլ հելել ես ինչ-որ մեկի արյան գնով էլի նորից աթորես ու զմփախցնես, թքեմ վրետ, ասում եմ էլի ես 3-4 միլիոնանոց դիտորդը թքմայրեսի, ինչ ֆեյք, մեկնա ֆեյք, երկուսնա ֆեյք, ֆեյքը ձեր գրասենյակներն են, որ փոսերի մեջից հանեցին, 9-10 հարգանի շենքերի տակից այդ տականքներ, կամ են մանուգը, բանա, ֆեյսբուքներից ու սոցցանցերից դուրս չի գալի, գնաս պատերազմին էլ դարավ կիսա հաշվանդամ եկավ, այդ պրոցեսն իրա կյանքի հետ կապված շատ լավ հարգանքի արժանի, խորը ցավ եմ ապրում, որ ինքը վիրավորվելա, բայց ինքը Փաշինյան պաշտպանելով, ոտերը լվաղ ջուր խմելով հելավ ասպարես, լայֆերով ու լայքերով դարավ ճանաչված, հմի էլ գնացելա կայնելա նախկին ֆեյքի հիմնարկային չա իր ասած, ֆերմայա, ֆերմա ընդհանրապես անասնապահության ոլորտին են կոչեմ, կամ էլ թռչնաբուծական հատվածներին են ասում ֆերմա, սիրելի մանուկ, որ կայնել ես տեղ ու ասում ես, էստաղ Նիկոլիննա, 3 ամիս առաջվա քու լայֆերը որ նայես, ասում էր էսի սաղ ՀՀԿ ԲՀԿ-նա սարքե, պարզա, էդ ոնց է լավը մի դարավ Նիկոլինը, թե ինդեից բերանիդ գոլը շատացավ, բացարձակ սրբություն չունես, կորու թոպալ ես դարը իջել ես Նիկոլու եսի մինչ ես տալի իրար գլխով, բարի եղի, մեն լավ աղբերների հետ արուն ես թապե, արուն ես կործրե, կես մարդ ես էլ է, բայց են մնացածներ ասկի կես մարդ չեն էլ է գան հասնեն իրա ծնողներին, թե կուսկիսա փրթիկ վիճակում, մի դադար գյաշիկ են տվե վրեն ողպացել ենք ազգովի, չենք էլ իմացել, որ մեջը ոչ մի բան չկա, շատերս էլ իմացել ենք ու լռել ենք, ասել ենք ես յաշիկին էլ որ տեր ենք դարել, էլի գողտնենք, փարթ տանք ասում,
Հելելես եկել ես, կարքին տղերքետ արուն ես թափել, հարգանք ունեցի, մի օր Նիկոլես, մի օր չգիտեմ Սերժես, մի օր Ռիտա ես, մի օր Մանվել ես, սաղի վրա էլ թքած արդեն հերիք էլավ բոլ եղավ, բայց մի կայնեք ասեք, Նիկոլը չի նկատում սուքա, սուքը դուք չեք նկատել, ոչխարի սերուն էր, սուքը նկատող Զորաբյանը շիշտն ենց էր կոխե բերանը գիտեր Դոդի Գագոյի բնական սոսկենա դե արյումի ասա, ղախպի ծնունդ, հրապարակում քաղաքական գործի չկանգնումա շիշը դնում բերանը, հասկացանք բերանը միշտ լիքը պտի լինի, որ բարերը բարգավաճի, թրքե մերեսիդ, անինքնասեր սրբապիղս բոզի վաստակներ եք, սաղտ էլ, ով լսում այմ ես, հարազադու թանգ մարդիկ ես կան դիտողները թող ներողն է, բայց այստեղը սա հասե, ղախպի ծնունդը նորա նկատե, որ պատերազմա, նորա նկատե, չես նկատե, որ 16 օրա պատերազմը պրծելա, բայց դիակների հոսքը չի պրծել, այ ղախպի ծնունդ, գնա մարդու իրավունքների պաշտպանեն դրես Զորաբյանին, դրել են Դոդի Գագոյի ճուշպլորի պաշտպանը, մենակ էտա պաշտպանը, ուրիշ բան չի կարըմ պաշտպանի, մարդիկ չունի դրանից, Եթի պաշտպանես գիշերը, քու հարցերը լուծես, բավարարված ցերեկը հենես մարդկանց իրավունքը պաշտպանես, ոչ թե հենես հեղափոխություն անես, որ մի կապիտալիստական երկրում ես տեսե կամ փլուզված Հայաստանում, որ պատերազմական շրջանում բան անեն, ցույց անեն, որ պատերազմական շրջանում ես COVID-ի ժամանակ բռնեն ճամփեքը փակեն, եթե մի Հայաստանում 4000-ը զոկ կա, հեչիպես օրվա մեջ 3000-ը բան կլինի, 2000-ը թողնի, ինֆակտ խփած մեր բալքի ուզում են ծնողին հիվանդանոց հասցնեն, գոնե ծնողին փրկեն, կամ կնգան փրկեն, կատվածահարելած մարդու դիագի լուրը լսելա, դուք բռնել եք ճամփայի փակը, այ ղախպի ծնուններ, որտեղ տեսա մի ճամփա փակեն, որտեղ եք տեսա այս վիճակին ճանապարհ փակեն, ասեք, դուք սաղդ գրագետ, մենք անգրագետ, COVID-ի ժամանակ, որ բոլորը բժշկության կարիք ունեն, պատերազմական շրջանում հեղափոխություն են անում, պլյուս դրան անգրագետ ոչխարներ, ճամփա են փագան, Դոդի Գագոյի հետնորդները, չեք, մե, բռալուց բացի բան չի տեսե, մի տուն նաֆարեն ոչխարի գլուխ, կաթը կերել են կարաքը վրից խմե, մեղրն էլ հետևից կուլ տվե, էդ եք եղել էլի, դրանից առավել որևիցե մի բան արել եք ես երկրի մար, ասում ես ժողովուրդը կուրացել ա, ժողովուրդը 30 տարի 26 տարի ա կուրել է, մի ժողովուրդն իր աչքերը բացել ա, Փաշինյան պաշտպանող չկաստե, բոռները թող չվառվի, Փաշինյան պաշտպանող չկաստե, բայց դուք երբեք իհար չեք գալու, այ ոչխարի սերուններ, դուք այդքան չկաք, ասում եմ էլի, սրբությունից եք խոսում, սկից ու հարգանքից եք խոսում, հարց եմ տալի, պատասխանեք, որտեղ տեսե COVID ունեցող երկրում, պատերազմական երկրում, որ աչից զախից վիրավորներ ու դիակներ հիվանդանոցից հիվանդանոց քաղաքի մեջ տեղափոխում են, որ տեղավորեն ջահել տղերքին մի օգնություն ցույց տան, այդ մենտենմեն Բաքվա ջարդերից առաջացած բոզի վաստակներ ճամփեն փակել են ցույց են անում, որտեղ եք տեսե դես բան, պտի իշտեմ քեզ համոզեն ճամպա բացես, որ 18 տարեկան զինվոր նավտոյի մեջ չմահանա, կամ էլ զինվորի մենը, որ արդեն զինվորը մահացելա մեն ինսուլտախպեր, իշտեմ ցուցարարին խնդրեմ, որ քաղաքի կենտրոնական մուտքերը բացի, որ կարենամ ծնողին հիվանդանոց հասցնի, տեսել եք տես բան, թե տեսել եք թե քեմ ձեր վրեն են,